Ապա տեղեկատվության տարածման միջազգային հանրությանը մոլորեցնելու հարցում Ադրբեջանն այս գիշեր գերազանցեց նույնիսկ ինքն իրեն, հատելով բանականի բոլոր հնարավոր սահմանները։ Կեսգիշերին մոտ մեծությամբ երկրորդ ադրբեջանական քաղաքում Գյանջայում հզոր պայթյուն որոտաց։ Դրան հետևեց իրադարձությունների այնպիսի մի շրջապտույտ համեմված կեղծիքով ու բացահայտ ստով, որ ևս մեկ անգամ ակնհայտ դարձավ։ Պաշտոնական Բաքուն ընդունակ է ամեն ինչին, նույնիսկ սեփական քաղաքացիների արյան գնով իր համար ցանկալի քարոշչական ֆոն ապահովելու համար։ Նախ Գյանջայում որոտաց պայթյունը։ Ակնթարթներից տեղում էր ադրբեջանական հերոստատեսությունը, որն ուղիղ եթերով լուսաբանում էր փրկարարական աշխատանքները։ Եվ սա այն դեպքում, երբ հրթիռային հարվածների պարագայում բացառված չէ, որ կլինի նաև հաջորդը։ Այսինքն, եթե դա հարված էր, ապա տեղի իշխանությունները պետք է գոնե փորձեին զգուշանալ հնարավոր երկրորդից, երրորդից եւ այլն, առժամանակ հեռու տանելով քաղաքացիական բնակչությանը։ Բայց չգիտես ինչու կար վստահություն, որ հարվածներ այլևս չեն լինի։ Նույնքան արագ Ադրբեջանի նախագահի օգնականը պնդեց, թե հարվածը հասցվել է Հայաստանի կողմից եւ այն իրականացվել է սկադ տիպի հրթիռով։ Բացարձակ ոչ մի ապացույց, եւ սա պայթյունից ընդամենը րոպեներ անց, մինչդեռ արձակված հերթիռի տեսակը պարզելու համար բավական երկար ուսումնասիրություն է պետք, բայց քիչ անց տեղի ունեցավ ամենատարօրինակը։ Ադրբեջանական քարոշչամեքենան լայնորեն սկսեց տարածել մի տեսանյութ, որտեղ ենթադրաբար հայկական ուժերը գրադ կայանքից հրթիռ արձակում են իրականացնում, եւ դա սկսեցին ներկայացնել որպես հայերի կողմից Գյանջան հրթիռակոծելու ապացույց։ Բայց ինչպես արդեն գիտենք, քարոշչության հարցում Բաքուն ծայրահեղ ապաշնոր է, եւ այս դեպքը բացառություն չէր։ Գյանջայում որոտացած պայթյունն ընդամենը մեկն է եղել, եւ դա փաստում է հենց իրենց իսկ տեղադրած տեսանյութը։ Մինչդեռ գրադ կայանքից արձակված հրթիռների քանակն առնվազն 3 տասնյակ է։ Ինչպես կարող էր արձակված մի քանի տասնյակ հրթիռներից արձանագրվել ընդամենը 1 պայթյուն։ Նման բան հնարավոր է միայն ադրբեջանական քարոշչական հեքիաթներում։ Ի դեպ գրադ կայանքից Գյանջան հրթիռակոծելու համար անհրաժեշտ է այդ կայանքը տեղադրել Գյանջայից առավելագույնը 20 կիլոմետր հեռավորության վրա, ասենք քաղաքի արվարձաններում, ինչն էլ կնշանակեր, որ մեր ուժերը գրեթե մտել են Գյանջա։ Բայց սա էլ վերջը չէ։ Ընդամենը րոպեներ անց Բաքուն շրջանառության մեջ դրեց իբր Գյանջայի պայթյունից զոհված երեխայի սարսափազդումի լուսանկար։ Ամենամակերեսային ուսումնասիրությունն անգամ ցույց տվեց, որ այս տեղեկությունը նույնպես կեղծիք էր։ Այդ լուսանկարը ոչ մի ընդհանուր բան չուներ մեր օրերի հետ։ Այն արված է 4 տարի առաջ Սիրիայում։ Իսկ ամենացնցողն իհարկե պնդումն է, թե Գյանջան հրթիռակոծվել է Հայաստանի տարածքից։ Պաշտոնական Բաքուն այս հայտարարությունն անում է չունենալով որևէ ապացույց, ինչը բնական է, քանի որ այդպիսիք չեն էլ կարող լինել։ Հայաստանը բազմաթիվ անգամներ արդեն հայտարարել է, որ մեր երկրի տարածքից Ադրբեջանի ուղղությամբ ոչ մի հրթիռ, արկ եւ նույնիսկ գնդակ չի արձակվել։